10 տարի, այո, արդեն իսկ 10 տարի է, ինչ Հայաստանում է աշխարհահռչակ կերամամառացի ընկերությունը իր որակյալ, հարմարավետ և արդիական ոճով։ Իհարկե, տասնամյակի կապակցությամբ, ընդամենը մինչ փետրվարի ավարտը մենք որոշել ենք տրամադրել մեր հաճախորդներին կերամամառացի սալիկների համար իսկապես աննախադեպ 30% զեղչ։ Սա մեր շնորհակալությունն ու նվերն է բոլոր նրանց, ով գնահատում է որակը և գեղեցիկը։ Կերամամառացի։ Շտապեք BHS։ Միայն հաշված օրերի ընթացքում բրիտանական ապրուստը հասանելի կլինի հենց 51% զեղչով։ Արդեն այսօր աշունձը մեր հագուստի ողջ հավաքածուին իջեցվել է ավելի քան 2 անգամ։ BHS Ոչ մի նորություն չունեմ։ Չեմ էլ կարողանում պատկերացնել, թե որտեղ կարող է լինի Արինան։ Նստեք։ Բայց Արինան ինձ ասեց, որ տանը խնդիրներ կան ու ինքնաբավ եկավ տուն։ Հա, բայց փաստը այն է, որ մինչև հիմա տուն չի եկել։ Չի էլ զանգահարել, հա։ Պապար։ Ինչ լավ է եկել ես։ Հրեղ պայր, Արինան չկա, կորել է։ Էմիլի ջան, հանգիստ, կգտնենք։ Ախր մենակ Արինան չի է կորել։ Մարիան էլ չկա, չեմ կարողանում հետը կապնվեմ։ Մարիային հենց ասացինք, որ Արինան չկա, մի անգամից տանից վազելով դուրս եկավ ու մինչև հիմա չի էլ զանգահարել։ Եկեք ոստիկանություն դիմենք, էլի։ Բալես, դրե ժամանակն էլ կգա։ Ինձ ավելի լավ ասեք, Վահագը ուր է, ինչ է անում։ Վահագը ինչքան հասկացա, նա էլ իր կապերն է խառնել, որ իմանա որտեղ է Արինան։ Վահագի օգնությունը մեզ պետք չի։ Խնդրում եմ, Ալլահ, հորեղ պար, գտեք էլի Արինային։ Էմիլի ջան, կարևոր չի ով կգտնի, կարևորը որ գտնվի, հասկանում ես չէ ինչի նկատի ունեմ։
Մեկ ավահագին չեմ վստահում։ Բարև բոլորին։ Ինչ եք ցած լուրջ։ Ու Արինային ինչ որ բան չի պատահել։ Մինչև հիմա Արինա ես նորություն չունեն Գևա ջան։ Եվա, Վահագը ուր է։ Ես էլ հստակ չգիտեմ, նոր քարտուղարուհու հետ էի խոսում, ասեց գնացել է Արինային փնտրի։ Իսկ ինչի՞ մեզ շուտ տեղյակ չի պահել, որ Արինան կորել է։ Չգիտեմ, Կորել։ Երևի չի ուզեցել ժամանակի շուտ անհանգստանանք։ Մանավանդ Էմիլին։ Ինքներդ էլ եք տեսնում երեխան ինչ վիճակում է։ Իսկ ես ամեն ինչում դու ես մեղավոր, այ կախարդ։ Հանգիստ Էմիլին։ Հանգիստ։ Ինչի եք լռում։ Ինչի եք սենց հանգիստ նստել։ Որտեղ է քույրս, հոր եղբայր։ Կարլոսը հիվանդանոցում սպանեց ընկերուհուս եղբորը։ Այդ սպանության համար մեղադրեցին ինձ, ուղարկեցին բանտ ու արդյունքում կորցրեցին ընկերուհուս։ Հետո կտար ընկերուհուդ, որ գոնե խոսքերդ հիմա հաստատեր։ Չէ, չկտա։ Հետաքրքիր պատմությունը։ Անմեղ մարդուն մեղադրում են սպանության մեջ։ Հարգելի պարոն Քննիչ, այն ինչը որ ես ասում եմ, ճշմարտություն է։ Ով հասնում աստեղ, ասում է անմեղ եմ։ Բա ինչ մտածեցիր, որ հասկացա ժորը մեր մարդը։ Ինչ պիտի մտածեի, ուրախացա։ Վերջապես ուրախացա, որ այդ հանցագործները ոստիկանության ուշադրության կենտրոնում են հայտնվել։ Ուզում ես հետս խաղալ, հա՞։ Հերիքա քեզ ամեղ զոհի տեղ դնես։ Տպավորությունը ոնց որ ուզում ես հերոսանաս։ Ավելի լավ խոստովանես, որ դու ես այդ հանցավոր խմբի մեջ եղել։ Աստղիկ, ինչքան մոտ էիր, դու չես պատկերացնի, թե ոնց էի ուզում քեզ սպանեի, բայց փաստորեն, ինչքան սիր ունես, ինքան էլ, կլինի հենց իմ աստեղից գնանք։ Չեմ հասկանում, ոչ մեկը չգիտեի, որ ես մարդ հանցագործը։ Անստացիան։ Արինա, ոչ մեկ ոչինչ չգիտեր։ Հիմա ճիշտ կլինի ոստիկանություն զանգել։ Ես շերտ հավաքի գալիս եմ հետևից։ Լսի, երկար ասելու ժամանակ չունեմ, հետս ես գալիս ես։ Լսի, տավերորդ հարցեր միտո ասում, գալիս եմ հետևից, ես շերտ հավաքի, ոչ մի վեշը պետք չի։ Հենց հիմա ինքը գալիս եմ հետևից, դա պատրաստ եղի, լավ։ Ախր նենց հանգիստ եք նստել։ Ու Եվան էլ նույնը։ Իր համար հանգստանում է։ Ու հեջ իրա պետքը չի, որ Մարիան ու Արինան կորել են։ Թող գոնե մի բան ձեռնարկի։ Էմիլի։ Ինչ։ Նենց ես պաշտպանում, ոնց որ սխալ եմ ասում։ Էմիլի, դու շատ լավ գիտես, որ Եվան ձեզ համար ապրում, պետք չի այդպես խոսել։ Այսինքն, նենց ա մեզ համար ապրում, որ կապնվեց մորս ամուսնու հետ։ Ու այդ հերիք չի, մի բան էլ հղիացավ։ Այ տենց ա մեզ համար ապրում, որ մեզ հանկարծ չնեղացնի մորաքույր ջան։ Էմիլի, գոնե Ալայի ծամաչի ու այդպես մի շարունակեր խոսել։ Մարիա, ամեն ինչ նորմալ է։ Արինան ո՞նց է։ Ալա, Արինան ինձ մոտ ամեն ինչ կարգին է։ Զանգել եմ, ասեմ, որ լավ ենք։ Բա երբ տուն կգաք։ Չգիտեմ, Ալա, այդ Կարլոսն էր Արինային գողացել։ Բայց Վահագը եկավ ու սպանեց Կարլոսին։ Հետո ամեն ինչ կպատմեմ, հա, ամեն ինչ շատ խառն է։ Ուրեմն նա Հալա, այդ տականքը մեռածա։ Մենք սպասում ենք ոստիկանությանը, որպեսզի արձանագրեն, առանց նրանց չեն գնա։ Աստվածին,
Լավ, Ալա, ես երկար չեմ կարող խոսել։ Խնդրում եմ նորությունս գույշ ասա։ Չեմ ուզում, որ Էմիլիի վրա ազդի։ Լավ։ Արինայի ու Մարիայի հետ ամենից նորմալ է։ Իրենք միասին են։ Փառք Աստծո։ Լավ, բա ուր են, ինչի չեն գալիս։ Երկար չկարողացավ խոսել։ Կգա ու ամեն ինչ կպատմի, լավ։ Որ ասում էի հանգստացի, տեսար որ ամեն ինչ լավ է։ Վահագին եմ զանգում, չի պատասխանում, նորություն կա։ Մարիայի ու Արինայի հետ ամեն ինչ նորմալ է։ Ալան Մարիայի հետ է խոսացել։ Եվա, ինչ որ բան են, չի։ Չէ, ամեն ինչ կարգին է, ես շատ ուրախ եմ, որ ամեն ինչ նորմալ է։ Իր սենյակումը, ոչինչ, դիմացի։ Ինչա, թողնեմ, որ դեմքդ լրիվ կապտի։ Պիտի սառեցնենք, որ հետո տեղ կսենք։ Կհանգստանաս ու մի քիչ կքնես։ Բիկա ջան, բայց ինձ թվում է, դու հոգեկան լուրջ տրավմա ունես։ Խոսում ես ու հետո մի անգամից լռում։ Ասեցինք, ամեն ինչ անցավ, վերջացավ, ամեն ինչ անցյալում է։ Այ։ Տիկին ջուլիկ։ Այ։ Շորի համար շատ եմ անհանգստանում։ Ուզում եմ գնանք ոստիկանություն, տեսնենք ոնց է։ Ինչ ոստիկանություն։ Ոչ մի ոստիկանություն, մեզ մենակ դա էր պակաս։ Ես քեզ քիչ էր, հիմա էլ ջահել աղջիկ գնաս ընկնես ոստիկանական բաժանմունքները։ Հանգիստ պարկի տեղդ, տեսնենք ինչ ա գալիս գլխներիս։ Ախր այնքան հեշտ եք ասում։ Դու էլ ոնց որ քեզ շատ ես կոտորում, հա այդ ոստիկանի համար, Վիկա ջան։ Ես ամեն ինչը շատ տարօրինական, ոնց որ վատ երազ լինի։ Ես Կարլոսի ու Վահագի մասին դեռ շատ բաներ պետք է պարզեմ։ Կասկածելի են իրանք իմ համար։ Քեզ ինչ էիր ասում, աստղիկ։ Արինա, խնդրում եմ հանգստացի, հա։ Ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Ոսան, ասումը հոգես չի վնասել։ Չէ, բայց կեղտոտ բերանն է բացում։ Ինձ միայն մի բան ուշ տվել, որ ես Մարիա Պավեյանի աղջիկն եմ, որ չպետք է հանձնվեմ։ Ոստիկանությունից արդեն մարդ է գալիս։ Ես էլ զանգել եմ ընկերության փաստաբաններին, գուցե տարիքը լինի։ Ինձ եմ ուզում հասկանամ, ինչի ինձ չեք հավատում։ Ինչն է դրդում ձեզ մտածել, որ կարող ամենք համախոհներ լինենք։ Այդ ոչնչությունը իմ կյանքն է փչացրել։ Նույնիսկ բանտում պատվիրել է, որ սպանեն։ Հա, հա, արդեն ծանոթ եմ հեքիաթներիդ։ Դուք պիտի ինձ հավատաք, որովհետև աղջիկները ես եմ օգնել, որ ազատեն։ Այ եթե ձեր կոլեգան ողջ լիներ։ Ժորը ողջ է։ Շատ ավելի լավ։ Ուրեմն իրան հարցրեք ու ամբողջ ճշմարտությունը ինքը կասի, ես էլ բան չունեմ ավելացնել։ Դա առայժմ անհնար կլինի։ Ժորան հիվանդանոցում անգիտակից վիճակում։ Դու ավելի լավ ա ուրիշ արդարացում գտնես։ Ինչ
Չես տեսնում ամբողջ գործը իմ վրա է։ Գոնե ինձ օգնես ամբողջ օրը պարապման ես գալիս։ Դու շատ լավ գիտես, որ Եվան խնամքի կարիք ունի։ Ես էլ իրան օգնում եմ։ Դե որտե՞ց ես, Սյուզի։ Գնա Եվային անձնական օգնական դարձի, մենք էլ տեսնենք ինչ ենք անում։ Դե կներես Գաբի ջան, սկեսուրիդ կանչի թող գա քեզ օգնի։ Եթե քեֆո տալիս այդ ժամանակ է գալի գործի։ Լսի, այդ քեզ ընդհանրապես չի վերաբերվում։ Իմ սկեսուրը ես տան համար այնքան բան է արել, այնքան նվիրված ա եղել, որ կարա հիմա բացակայի։ Այ երբ որ ես դառնամ ձեր շեֆը, կասեմ որը որից հետո է Գաբի ջան։ Մի քիչ շատ քո վրա չես վերցրել, Սյուզի։ Ես ընդհանրապես հավես չունեմ քո հետ կրվելու։ Տիկին Այդան էր վատացել, ուզում էր Մարիայի հետ խոսեր, որ տեսնես, խնդրում է Մարիային ասա։ Բայց Այդան ինչի ասում Մարիային տեսնի։ Այդ արդեն ես չգիտեմ։ Ես քեզ վերջին անգամ եմ հարցնում։ Կարլոսի հետ ինչ հարաբերությունների մեջ էիր։ Ես ձեզ արդեն ամեն ինչ պատմեցի ու կկրկնեմ եւս մեկ անգամ։ Ես Կարլոսի հետ ոչ մի կապ չունեմ ու ոչ մի բանում մեղավոր չեմ։ Դուք ավելի լավ դրան ձերբակալեք, որ հերթական մարդկային զոհ չունենաք։ Ուզում ես ասես, որ Կարլոսին բերեմ ստեղ նույն բանը կարաս կրկնես։ Արդեն չպատասխանես։ Իմ պաշտպանալը չի պատասխանի ոչ մի ուրիշ հարցի։ Լավ, ամեն դեպքում ես իմ ասածն ասացի։ Եթե կարելի ես կուզեի մենակ մնալ իմ պաշտպանյալի հետ։ Խնդիր չկա, բայց ես չեմ կարծում, որ կարող եք ինչ-որ բան փոխել։ Ես ինչ փորձանքի մեջ ես ընկել։ Գորի պապան զանգեց, ասեց, որ գամ։ Դես ենց էլի։ Իմ մոտ պարզվում է տենց մանիա է, իմ գլխին ինչ-որ պատմություններ սարքել է։ Ոնց տես նման դարված ես։ Արի հանգստացի ու ամեն ինչ մանրամասն ինձ պատմում։ Լավ, ես եմ քո շահերը պաշտպանելու։ Բայց ես փող չունեմ, որ քեզ վճարեմ։ Մի անհանգստացի են, դու արա ինձ ամեն ինչ պատմի, որ ես կարողանամ քեզ օգնել։ Հանգստացի, Արաքչյան, հանգստացի, ամեն ինչ լավ է լինելու։ Մեր տղեն անմեղ է, ինքը ոչ մի բան չի արել, հանգստացի։ Հայ Գագիկ ջան։ Ես ո՞նց եղավ, ես ինչ եղավ, տղա ջան։ Մտ ամեն ինչ լավ է, պապ ջան, հարցնեմ ինձ ասեք, ինչ նորություն կա։ Սենի, գործերը չէ, այնքան էլ լավ չի։ Ես աղասին եմ խնդրել, որ ինչ-որ մի բան անի։ Գագիկ ջան, արի գնանք տուն։ Մի քիչ կհանգստանաս, ես ինչ ա քո վիճակը։ Ճիշտ է ասում մերդ։ Գնացեք, ես էլ ձեռքը մնամ։ Ապ լավ էլի Արսենը մեր համար այդքան բան արա, հիմա պրոստո տես թողենք ու գնանք։ Տղա ջան, ես քեզ ասում եմ մորդ վերցրու, գնացեք տուն, ես կմնամ էլի։ Գագիկ ջան, կգնանք տուն, կհանգստանաս, բան կուտես, պապան էստեղ է, հետո էլի կգաս, տեսնենք Արսենի հետ ինչ ա լինում։ Ահա, եկեք, գնացեք, եկեք։ Լավ, փոփ, հիմա մենք գնում ենք, բայց հենց մի հատ նորություն ունի, կզանգես, լավ։ Անպայման։ Արի մամուս, գնացեք, գնացեք։ Ես քեզ պատմեցի այն ամենը, ինչ որ պատմել էի քննիչին ու ինքը հիմա մտածում է, որ ես է Կարլոսի մարդկանցից եմ։ Բայց ամեն բան պետք չէր քննիչին պատմել։ Ավելորդ բան չեմ ասել, պատմել եմ ճշմարտությունը։ Հասկանում եմ, բայց քո ամեն մի ասած բառը կարող քո դեմ օգտագործեն։ Դա էլ է ճիշտ։ Անցած անգամ ես տենց էլ եղավ։ Հիմնականը պետք է լռել ու սպասել փաստաբանի խորհուրդներին։ Հիմա ստացվում է, որ ինձ վիճակը տենց անհույս է։ Ես չի լինելու, բայց ես քեզ խոստանում եմ, որ ամեն ինչ կանոք ես համար։ Մի անհանգստացի։ Ինչ օպերները կաշխատեն, խնդրում եմ պատասխանեք մի քանի հարցի։ Ինչ եղավ Կարլոսի այսպես ասած օգնականը։ Հաջողացրեց ու փախավ։ Իսկ դուք դա կարող եք հաստատել։ Արինա Բավեյան, վախենալ պետք չէ, եթե ասելու բան կա, ասեք, օրենքը ձեր կողմն է։
Ես դեռ շոկի մեջ եմ։ Բայց Մարիան ու Վահագը ձեզ ճշմարտություն են ասել։ Լավ, այսքանով կսահմանափակվենք։ Իսկ դուք մեր հետ պետք է գաք բաժին։ Ինֆորմացիա պետք, հետո պետք է իմանանք ոստիկանը ո՞նց է։ Ինչ ոստիկան։ Դե մի ոստիկան կա, չէ՞, որ հետևում էր Կարլոսի գործարանին։ Մենակ նա կարող է հաստատի Արսենի անմեղությունը։ Իսկ հիմա նա շատ ծանր վիճակում պարկած է հիվանդանոցում։ Աստված իմ, ո՞նց չպատահի։ Դեռ պետք է Արսենի անցած գործերը նայեմ, ու ինչ որ եզրանման կամ, իսկ հիմա դու գնացեք սպասեմ գլավանը, տեսնենք ինչ ալինելու։ Լավ, շնորհակալ եմ աշխատ։ Հաջողություն։ Վիկաճան, ինչքան կարելի է լռել ու լաց լինել։ Ամեն ինչ անցյալում է, հանգստացի աղջիկ ջան։ Փառք Աստծո, եկաք տուն հասակ։ Ինչ Ջուլի, ախր Ժորայից ոչ մի լուր չունենք։ Էլի Ժորա, կլինի մորանաս է Ժորային։ Չէ, չի լինի։ Վիկաճան, ամենակարևորը, որ այս մղձավանջը բոլորիս համար ավարտվեց։ Տիկին Ջուլիկ, չի ավարտվել, քանի որ Կարլոսը դեռ ազատության մեջ։ Մենք դեռ նորություններ չգիտենք։ Չգիտենք ազատության մեջ է, թե արդեն բռնել է։ Իրան բռնել այդքան էլ հեշտ բան չի։ Արինա, ո՞նց էիր վախացրել։ Ամեն ինչ անցավ, ես լավ եմ։ Էմիլին որտեղ է։ Փառք Աստծո, ամեն ինչ ինձ ավարտվեց, շատ էինք անհանգստանում։ Վահագը մեզ փրկեց։ Վահագը սպանեց Կարլոսին։ Հիմա նա ոստիկանությունում ցուցմունք է տալիս։ Ու եթե ինքը մեզ չգտներ, մենք հիմա մահացած կլինեինք։ Արինա, Մարիա, ջանեմ, աղջիկ, ո՞նց էի վախեցել։ Վախենալու կարիք չկա, մենք արդեն լավ ենք։ Գաղ, լսի, Մարիան ու Արինան արդեն տանն են։ Լավ եմ, դու ո՞նց ես։ Լավ եմ, լավ եմ, կյանքս։ Ասմս տանն են Մարիան ու Արինան։ Հա, գաղ, հուզված մտան ներս, կրկախ առնված լացում էին։ Գաղ, բայց ստեղ ինչ-որ տարօրինակ բան կա։ Վահագը ոստիկանությունում է, ասում են սպանել այն մարդուն, ով գողացել է Մարիային ու Արինային։ Դե լավ, որ ամեն ինչ լավ վերջացել։ Մամային էլ էս ասեմ, ուրախանա։ Կզանգվեն, կյանք դե, մաման հիմա մոտս է, դու մնա տեղ, որ չխոսան, լավ։ Լավ, գակ, մամային ասա թող մնա տանը, մի քիչ էլ կհանգստանա։ Լավ դե։ Հա, այդ այն վատմարդն է, որ պատմում էր, ես հիշում եմ։ Ու ամենասարսափելին էդ էն ա, որ էդ հանցագործին բերել են իմ հոր ընկերություն ու չեն հետաքրքրվել, թե նա ով ա։ Ինչ սարսափելի ա, բա որ ինձ գողանար, ամեն ինչ կարար պատահեր։ Եվա, գնանք քո աշխատասենյակ, քո էդ առանձին խոսելու բան։ Իհարկե, մենակ մի հատ մտնանք խոհանոցն, ով լավ։ Մարիա, կներեք, գիտեմ, որ ճիշտ ժամանակին չեմ եկել։ Ուղղակի Տիկին Այդան ուզում էր ձեզ հետ խոսեր։ Ասեցի, քանի դեռ չեմ գնացել, ձեզ կուշացնեմ։ Հա, շնորհակալ եմ, Գաբի ջան։ Ես Վահագը հանդիպում նրա հետ։ Սյուզի ինձ մի հատ հանգստացնող դուր։ Լավ։
Եվա մոռացա քեզ ասեմ։ Գաբին ասաց, որ Այդան ուզում է Մարիա հետ խոսի։ Այդ բառը Մարիան ինչ է ուզում տեսնել։ Աչքիս պետք է այդ բառով էլ զբաղվել։ Լավ, կզբաղվեմ դրանով, որ չհասցնի ինչ որ բան անի։ Ապրես, որ զգուշացրեցիր։ Ասիներ ուզում խոսար խորեն։ Եվա, անհնար է, որ դու ու Վահագը չիմանայք ու մեկ ընդունում։ Ոնց կբացատրես այդ ամեն ինչը։ Խորեն, Կարլոսը մեզ սխալ փաստաթղթերը ցույց տվել։ Կարլեն անունով և այլ ազգ անունով։ Ես ու Վահագը պատկերացում անգամ չունենք նա ով է։ Ուղղակի նա ճիշտ ժամանակին հայտնվեց, մենք էլ ընդունեցինք աշխատանքի։ Ոնց է հնարավոր այդքան անպատասխանատու լինեիք ու առանց իմանալու ով է ընդունեիք ընկերություն։ Նրա շատ վստահելի մարդիկ էին ուղարկել։ Եվա, հերիքա Վահագի արածները ծածկես։ Վահագնա, չէ՞ քեզ համոզել, որ դրան ընդունեք։ Չէ, խորը։ Վահագն էլ ոչ մի բանից տեղյակ չի եղել։ Արի գնանք հյուրասենյակ, ավելորդ խոսակցությունների առիթ չդառնա։ Շատ է իր վախեցել։ Վահագ, ինչ լավ աշուտ է, կար շատ էինք վախենում։ Մարիայի ու Արինայի այդ ցուցմունքներով գտան, որ ինքնապաշտպանություն է եղել։ Վահագ, մենք դեռ հարցեր ունենք պարզելը։ Ինչ հարցեր, Արինա։ Դե, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ ու Մարիայի կյանքը փրկելու համար։ Շնորհակալություն հայտնելու կարիք չկա։ Ես պարտավոր էի դա առնել ու արել եմ։ Պարտավոր չէիր, բայց արեցիր։ Էմիլի, գնացինք, ինձ կներեք, ես շատ հոգնած եմ։ Գնանք։ Դե լավ, ինձ էլ ներեք, ես էլ եմ ուզում գնալ իմ սենյակը։ Այսօր շատ ծանր օր է եղել։ Ապրես, Վահագ, դու այդ պահին քեզ շատ ճիշտ ես պահել։ Ես հիմա գնամ, մենք վաղ երկար խոսելու բան ունենք իրար հետ։ Դու էլ ապրես։ Ես հանուն աղջիկների ամեն ինչի պատրաստ եմ։ Արի, մենք էլ գնանք սենյակ, մի քիչ կհանգստանաս, կզրուցենք։ Լուրջ դու ես վանել Կարլոսին։ Կգնանք աշխատասենյակ, ես քեզ ամեն ինչ կասեմ։ Ալա, չես պատկերացնի ինչ կատարվեց հետս, երբ որ հասկացա Արինային Կարլոսն է դարել։ Աշխարհը փուլ եկավ գլխիս։ Բայց դու քո կյանքը լրիվ վտանգի էր ենթարկել։ Գոնե հասկանում ես։ Ալա, եթե պետք լինի 1000 անգամ էլ նույն բանը կանեմ հանուն աղջիկներիս։ Եվ ընկապ ունի ես ամեն ինչի հետ։ Չգիտեմ։ Եվ այդ ամեն ինչ սպասելի է, բայց ես վստահ չեմ, որ նա իմացել ով է իրականում Կարլոսը։ Դու հիմա հանգստի կարիք ունես, թե իդ խմիր։ Ալա, ես հիմա մենակ մի բանի մասին եմ մտածում, թե ինչ Արինան իմ մասին մտածում։ Ինչ հետաքրքիր ես, բացի լավից ինչ պիտի մտածի Արինեն։ Չէ, Ալա, այդ տականքը մեռնելուց առաջ շատ բան խոսեց, նա իմ ողջ անցյալը պատմեց, Արինեն ասեց, որ անունս Աստղիկ ա եղել,
որ իր մոտ եմ աշխատել։ Ես չգիտեմ Մարինան ինչ է լսել, ինչ չի լսել։ Համենայն դեպս ես նրան բացատրեցի, ասեցի, որ Կարլոսը սուտ է խոսում։ Բայց միևնույն է, նա սկսեց կասկածել։ Այդ անասունը ասում էր, որ ինձ բռնաբարել է, որ իբր մարմնավաճառ եմ եղել իր մոտ։ Ես դեռ շատ երկար նրան պետք է բացատրեմ այս ամենը։ Ինչ ես բացատրելու։ Չգիտեմ, դեռ չգիտեմ։ Լավ, ես գնամ, դու պարկի հանգստացի, առավոտ կզանգեմ։ Շնորհակալ եմ, իրոք շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Հնարավոր է Կարլոսի տեղը ես լինեի, բայց հակառակը եղավ։ Դու չպետք է նման ռիսկի դիմեիր, Վահակ։ Դու պետք է մեր երեխայի մասին մտածեիր։ Հասկանում ես, ես ուրիշ տարբերակ չունեի, կամ ես, կամ նա։ Եթե դու թողնեիր, որ Կարլոսը հանգիստ գնա, ոչ մի բան էլ չէր անի, նա չէր փորձի քեզ սպանել։ Եվ ինչի՞ ես այդքան վստահ, որ չի սպանի, հմ։ Որովհետև դու ընկերության տերն ես։ Նրան ավելի շատ ձերքատարես քո ողջ լինելը, ոչ թե մեռած։ Նրան մենակ Մարիան էր պետք։ Դու ես, չէ՞ Եվա։ Ասա, որ դու ես ասը Մարիային, որտեղ է գտնվում Կարլոսն ու Արինան։ Հա, ես եմ տվել հասցեն, բայց Մարիան ինքն է ինձ խնդրել։ Եթե չես հավատում, կարող ես նրանից ճշտել։ Ես որտեղից կարող եմ ենթադրել, որ այդ հիմարը պատրաստվում է Արինային առևանգել։ Եվա, ես զարմանում եմ, իմանալով, թե Կարլոսը ով է, ո՞նց ես Մարիային թողել, որ գնա մոտը։ Պաշտպանի քո սիրելի հրեշտակին, եթե միայն իմանայիր այդ իրան զոհի տեղ դնող հրեշտակն իրականում ով է։ Լսի, Եվա, ես շատ ծանր օր եմ ունեցել այսօր ու ցանկություն չունեմ քեզ հետ վիճելու։ Ես կգնամ, հետո տանը կմնամ։ Ես սա տեսագրում եմ, որ դու իմանաս։ Այն մարդը, ով որ բաժանել է մարմինդ հոգուցդ, այլևս գոյություն չունի։ Այն մարդը, որը եղբորդ զրկել է կյանքից, այլևս չի ապրում։ Կարլոսը մահացել է, Աստղիկ, ու դու էլ երբեք նրան չես հանդիպի, երբ վերադառնաս։ Դու կարող ես հանգիստ Արսենի հետ ապրել։ Այդ մղձավանջը էլ ձեզ երբեք չի խանգարի, երբեք։ Այդա ջան, Գաբին ասեց, ուզում է իր հետս խոսել։ Հա, ուզում է ասել, որ ես ուրախ եմ, որ դու նորից էլ տանն ես։ Շնորհակալ եմ, Այդա ջան, իսկ դու ո՞նց ես քեզ զգում։ Վատ, ես զգում եմ, որ իմ վերջը մոտ է։ Այդա ջան, այդպես մի ասա, եթե անհրաժեշտություն լինի, մենք քեզ նորից հիվանդանոց կտեղափոխենք, էլի կուրս կանցնես ու ամեն ինչ լավ կլինի։ Է, բժիշկներն ինչ գիտեն, թե իմ ժամանակը երբ է գալու, բայց ես մի գաղտնիք գիտեմ, որ չեմ կարող ինձ հետ գերեզման տանել։ Ինչ գաղտնիք, Այդա ջան, ինչ նկատի ունես։ Եվան մարդա սպանել, նա է սպանել մուշեղին, Մարիայի ամուսնուն։ Ճիշտ ասած, կնախնդրեի գաղտնի պահել իմ ով լինելը, բայց կարծում եմ, ձեզ շատ կհետաքրքրի, որ անցած օրը հանցագործ աշխարհի ներկայացուցիչ Կարլոսի սպանության մեջ հնարավոր է խառնված է իր մոտ աշխատող կանանցից մեկը։ Կարծում եմ, շատ լավ նյութ ձեզ համար։ Իհարկե, հիմա կփոխանցեմ մանրամասները։
Մի զարմացի Վահակ, ես ունային խնդրեցի, որ քեզ էստեղ սպասեմ, մի խոսելու բան ունենք, մի դեռ շատ բան էլ մեզ ինձ բացատրելու. Գագիկ հիմա ազատության մեջ է, բայց քո համար ոչ հիմա չեմ կար ասեմ. Շորայ մոտ գնաց հիվանդանից, վիճակն ինքան է լավ չի. Ոչ մի նորություն չկա, սպասում ենք դեռ. Գոնե տղեն կարողանար իրան իմացածը պատմել. Սկզբում ինձ թվում էր այդ հանցախմբի անդամը, բայց հետո հասկացա, որ սխալվում եմ. Իմիջիալոց դու իմ գործին ծանոթացել ես, արդեն պատկերացնում ես, ինչ դժվար է լինելու ապացուցել, որ ես... Լավ, մի հանգստացի, մեկ էլ տեսա բախտդ բերեց ու Ժորան դեպի լավը գնաց. Պատրաստ իր Արսեն, քեզ տեղափոխել են կալանավեր. Այդ գործընկերը առևանգել է Արինային, պատկերացնում ես հետել է խու վիճակը. Խրեմ եմ ես տեպակված ինչ կարամոնը, արդեն ուղեղ ես չի աշխատում, գեժում եմ, ինչ անեմ, ասամ եմ. Ասասոնա լսում եմ, հեռուստատեսության, լավ ապրես, մի հատ շուտ լուրերը միացրեք. Ինչ է եղել Եվա? Ինչպես արդեն հայտնի է, Կարլոս Յազիչյանից բանության վայրում եղել է նաև նախկինում նրա համար աշխատող կանանցից մեկը. Մեր անանուն աղբյուրներից մեկը վստահեցնում է, որ այս կնոջ անունը Աստղիկ է։ Մարիան ստեղ ի՞նչ գործ ունի։ Ես եմ տեսել Եվային տուն մտնելիս, շորերն ամբողջովին արյան մեջ կորած։ Ես գաղտնիքը երկար ժամանակ քո ներսում ես պահել, իսկ եթե հնարավորություն լինի, ոստիկանությանը կպատմի ամեն ինչ։ Ավելով Վահակ, ես հերոսի տեղ չդնես։ Գիտես ինչ, կա դուրս արի տեղից։ Ես եկել եմ Բավեյան ընտանիքի անունից պահանջելու, որ դու Բավեյան ընկերությունը հանձնես Արինային։ Բայց դա չի նշանակում, որ Մարիան մեզ չի խաբել։ Մորաքրոջս մասին հորինած պատմությունները, այն, որ իբր մոտ ընկերուհիներ են եղել, որտեղից ես դու իմացել մեր ընտանիքի մասին։ Ոնց տեղափոխում եք, քնիչ անօրինական քայլեր եք անում։ Ալո, հա՞։ Լոլա, հասկանում ես, ես ինձ մեղավոր եմ զգում, Արսենը բանտում է, իսկ Ժորան էլ… Արսեն! Արսեն, thank you guys։ Ինչ կա ու հետ։ Ժորա! Ինկա կամաց, կամաց։